Ռաֆայելյան, դուք ներկա եք հետցի վարույթի քննությանը հանրային ծառայության կարգավորող հանձնաժողովի նիստերին, նախ ձեր տպավորությունների մասին եւ հաջորդիվ խնդրեմ ներկայացրեք հետցի այսօրվա որոշման գնահատականը, ինչու եւ ինչու հատկապես հիմա։ Ուրեմն առիթ ունեցա մասնակցելու հետցի գործով ՀՑԿՀ-ի հրավիրած նիստին, ու ասեմ այսպես, որ աբսուրդի ժանրից էր նման բան, ես ամենայն ազնվությամբ եմ ասում, իմ կյանքում չէի հանդիպել, որովհետև թե փաստաբանների, թե իմ որպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, թե բոլորի հարցերին, ներկաների հարցերին չտրվեց ընդհանրապես, պնդում եմ, ընդհանրապես ոչ մի սպառիչ պատասխան։ Ինչ էր այնտեղ կատարվում, բերենք այսպես, ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանը տվել էր որոշակի իրենց ձևակերպման նյութեր, որի հիման վրա ՀԿՑՀ-ն փորձել էր այդ ամեն ինչը հիմնավորել ու հետին զրկել լիցենզիայից։ Այսօր էլ այդ ամեն ինչը արեց, նույնիսկ իմ կարծիքով այս ամեն ինչը կանխորոշված էր վաղուց, ուղղակի ֆորմալ բնույթ էր կրում այս ամեն բանը։ Ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում այս բողոքը կբողոքարկվի, տեղյակ չեմ ընթացակարգի մասին, բայց երբ գործ ասավ դատարանը, եթե Հայաստանի դատարանները արդարացի օրենքի պահանջով իրենք չնայեցին այս գործին, վստահ եմ Եվրո դատարանը կտա սրան արդար լուծում, որտեղ չկա, այստեղ այս գործի հիմքում չկա ոչ մի բան ընդհանրապես։ Մեսրոպյանը հավաստիացնում էր, որ ինքը քաղաքական պատվերով որևէ գործողության չի գնացել եւ հետին լիցենզիայից զրկելը ընդհանրապես կապ չունի։ Ուրեմն ես այդ հարցը հենց այնտեղ տվեցի պարոն Մեսրոպյանին։ Տեսեք, այս ամեն ինչը ունի քաղաքական ենթատեքստ։ Ինչու՞մ է կայանում սրա քաղաքական ենթատեքստը։ Մայիս ամսին կալանավորում են Սամվել Կարապետյանին, որից հետո հարուցում է վարույթ, նշանակում են ժամանակավոր կառավարիչ, չգիտես ոնց ժամանակավոր կառավարիչը, ով նախապես մի քանի ամիս առաջ հայտարարել էր, որ ուզում է հեծը պետականացվի եւ այլն, որ իր ձգտումներն ու մղումները դիտեն այդ գործում։ Այդ մարդուն նշանակում են ու այդ մարդը փորձում է ամեն ինչը իրագործի, այն ժամանակին ինքը մտածել էր, հա։ Ստեղ ամեն բան քաղաքական է։ Ես այդ հարցը բարձրացրեցի ու հենց Մեսրոպյանն էլ, Ռոմանոս Պետրոսյանն էլ նրանք խուսափեցին այդ հարցից պատասխանել, իսկ խուսափելը դա իմ պատերազմում, եթե մարդ խուսափում է ինչ-որ մի հարցից պատասխանի, դա նշանակում է, որ նրանք համաձայն են, հա, անուղղակի համաձայն են, որ նման բան կա։ Սա սովորական մարդու, յուրաքանչյուր մարդու համարել պարզա, որ այս ամեն ինչի հետևում կանգնած է քաղաքական պատվեր, ուրիշ ոչ մի բան, հա, վարչապետը կալանավորելուց հետո հաջորդ օրը տալիս է հայտարարություն, այս վիճակում մենք, հա, Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ արդարադատությունը որոշվում է վարչապետի Facebook-յան post-ով։ Ինքը post-ը տալիս է, ինքը ուղղորդում է տալիս է, արդեն իրավաբանները, իրավապահ մարմինները փորձում են նրա խոսքի շուրջ կարել, ձևել հետագա քրեական գործերը։ Ուրիշ բան չկա այստեղ։ Ես չգիտեմ այսօր ինչ SMS ստացած կլինի, ամեն դեպքում այսօրվա նրա հայտարարությունը եկեղեցու դեմ, որ էջմիածնեցիները սրանով հաստատեցին Մայրաթորի վեհարանի դեմ հարձակումը, հերթական մանիպուլյացիան է, որ չգիտեմ, ես հիմա առիթից օգտվելով ուզում եմ դիմեմ բոլոր էջմիածնեցիներին, արդյոք դուք տվել եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին իրավունք քվեարկելով Արգիշտի Մեխատյանին հարձակվել վեհարանի վրա։ Տեսեք, երբ որ նախկին իշխանություններ, այս իշխանություններ ընդդիմություններ անդադար բարձրաձայնվում էր, որ պետության հեղինակության հետ խնդիր կա, որովհետև ըստ օդում կախված լուրերի, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր սիրում ասել, Սաշիկ Սարգսյանը փայ է մտնում տարբեր բիզնեսների, խլվում են եւ այլն, եւ սա պետության վրա հեղինակության վրա ուղիղ ազդեցություն է ունենում, ներդրողները չեն ցանկանում գալ Հայաստան։ Հիմա երբ որ Հայաստանում է, հա, այսպես ասենք, փաստաթղթավորվում, օրինականացվում այդ խլման գործընթացը, սա եւս պետության վարկի վրա չի անդրադառնում, մի կողմ թողնենք անձեր այս դեպքում ոչ Սամվել Կարապետյանի, ընդհանրապես օտար երկրի ներդրողը ինչ երաշխիքներ ունի, որ Հայաստանում մի խմբակցություն, մի կառավարություն չի որոշի օրինականացման անվան ներքո, օրինակ այդ բիզնեսը վերցնել։ Հետի գործը ինքնին
իրավական process չի կարելի համարել։ Սա ուղիղ կապ ունի, ինչպես դուք ճիշտ նշեցիք, Հայաստանի միջազգային հեղինակության հետ։ Ինչի համար եմ սա նշում։ Այստեղ հարցը ոչ թե վերաբերվում է նրան, որ միջազգային գործընկերները ներդրումներ կատարեն, որը որ վտանգված է, դա փաստ է։ Այստեղ այդ ազգայնացման ինստիտուտը, որը Նիկոլ Փաշինյանը բարձրացրեց, ինքը անհասկանալի process է։ Ոնց կարելի է պետականացնել մասնավոր հիմնարկը, ասենք ինչ-որ մեկ Facebook-յան հրապարակումով կամ անձնական ամբիցիաներից ելնելով։ Այստեղ ոչ միայն դրսից չեն լինի Հայաստան ներդրումներ, այլ Հայաստանում էլ մարդիկ, ովքեր ուզենան ինչ-որ մի բիզնես գործունեություն ծավալեն, բոլորը պետք է լինեն զգուշավոր, բառի բուն իմաստով, որտեղ ինչ որ մի պահ վարչապետը կարա ցանկանա, ու այդ բիզնեսը էլ չլինի իրանցը։